Բարև ձեզ, եթերում Իրավունք TV-ն է եւ մենք կապ ենք հաստատել Մոսկվա բնակ քաղաքագետ Մարիամ Հովսեփյանի հետ, որը ապրիլ ամսից որպես կամավոր աջակցում է մեր հայրենակիցների վերադարձին Մոսկվայից Երևան։ Ողջույն Մարիամ, շնորհակալ ենք կապի դուրս գալու համար։ Բարև ձեզ, Զարա, ես եմ շնորհակալ այս տեսակապի գաղափարի համար եւ համոզված եմ կունենանք հետաքրքիր հարցազրույց։ Մարիամ, ապրիլից մեծ թվով հայրենակիցներ արդեն վերադարձել են Հայաստան, եւ չնայած դրան դեռևս մեծ թվով հայցադիմումներ կան հայրենիք վերադառնալու, մոտակա ժամանակ նոր չվերթներ սպասվում են։ Այո, մոտակա չվերթը լինելու է հունիսի 12-ին, վերջինը եղել է հունիսի 8-ին, եւ հունիսի 1-ի դրությամբ դեսպանությունը Facebook-յան էջում հայտարարել էր, որ հունիսի 1-ի դրությամբ իրենք արդեն ունեին 16,000 հայտադիմում։ Մարիամ, ինչով է պայմանավորված այդքան մեծ թվով հայցադիմումները, այն դեպքում, երբ դեսպանությունը ցուցակ է հրապարակել թափուր աշխատատեղերի, ինչպես նաև հարցազրույցներից մեկում դու նշել ես, որ մեր հայրենակիցներից շատերը փոշմանել են վերադառնալուց հետո։ Այո, իսկապես, այդ ապրիլի 6-7 չվերթով մեկնացները եւ հետագա նույնպես այդ առաջիկա չվերթներով մեկնացները արդեն անընդհատ մեսեջների միջոցով հարցնում են, թե ինչ-ինչի ճանապարհ կա Հայաստան Ռուսաստան վերադառնալու համար, որովհետեւ այն ժամանակ խոճապի մատնված որոշեցին ամեն բան թողնել եւ գնալ Հայաստան, եւ այդ ժամանակ անգամ կոնտակտ շատ դժվար էր լինում իրենց հետ ունենալ, որովհետև ունեին մի գաղափար, որ մենք Հայաստանի քաղաքացի ենք եւ մենք ունենք իրավունք վերադառնալու մեր երկիր, եւ պետությունը, դեսպանությունը պարտավոր է ամեն բան անելու, որպեսզի մենք վերադառնանք, եւ մի բան էին հասկանում, որ պիտի գան аэроպորտում, նստացություն անեն եւ մեկնեն Հայաստան։ Ավելի ուշ այդ երկու շաբաթվա կարանտինային պայմանները անցնելուց հետո, մի քիչ ավելի իրականության հետ բախվելուց հետո, շատերը արդեն այսպես սկսեցին գրել, հիմնականում խոսքս տղամարդկանց մասին է գրել, թե ինչ ճանապարհ կա հետ գալու Ռուսաստան, որովհետև որոշների աշխատանքը սեզոնային էր, կապված էր ծովային այս հանգստի հետ եւ այլն, եւ այսօր նույնպես դասել եմ նամակ ապրիլի 7-ին մեկնած քաղաքացիներից մեկից, ով նույն հարցներ տալիս։ Այսինքն ստացվում է, եթե նախկինում նրանք ընդունեին այն առաջարկը, որ կան բազմաթիվ թափուր աշխատատեղեր մեր հայրենակիցների մոտ, ովքեր դիմում էին դեսպանատուն, որպեսզի այդ աշխատանքները նույնպես կոորդինացվեր, եւ նրանք, ովքեր մնացել էին առանց աշխատանքի եւ գումարի, կարողանային գտնել իրենց այդ աշխատատեղերից մեկում, այդտեղ հիմնականում շինարարական աշխատանքներ էին եւ վարորդների աշխատատեղեր։ Հետագայում արդեն այդ ծառայությունը ավելի, այսպես ասած, զարգացավ դեսպանությունում եւ նաեւ հայտ նվեցին որոշակի վականսիաներ կանանց համար, կապված նույնպես սննդի ոլորտի հետ։ Մարիամ, որոշ ժամանակ առաջ դու ահազանգել էիր, որ ամեն չվերթից առաջ կուտակումներ են լինում օդանավակայանում, որ ցուցակներից դուրս մարդիկ են գալիս, արդյոք վերջին չվերթների ժամանակ նույն իրավիճակն էր, թե արդեն մարդիկ ավելի ինքնակազմակերպվել են այդ հարցում։ Անկեղծ ասած, միշտ այսպես զարմացնող էր այդ մեծ քանակի մարդկանց կուտակումը, լինելով օդանավակայանում տեղում շփվելով նաև ավիաընկերության աշխատակիցների, թե օդանավակայանի անվտանգության աշխատակիցների հետ, ովքեր միշտ այսպես ապշած էին մնում, եւ որ չվերթի օրերին գալիս են նաեւ մոտ, չգիտեմ, 500 հոգի եւ ավելի, որովհետեւ համաձայն մեր մենթալիտետին յուրաքանչյուր մեկ ուղևորի գալիս էին ճանապարհելու մոտավորապես 4 հոգի, եւ այսպես ռեկորդային թիվ սահմանվեց անգամ, երբ մի քանի չվերթ առաջ, արդեն ամսաթիվը երևի չեմ հիշի, կամ մայիսի 31-ին եմ հիշում այդ օրը, 80-ից 100 հոգի ցուցակից դուրս մարդիկ էին եկել, ովքեր մեկը մյուսից ավելի ծանր վիճակում էր գտնվում, հիշում եմ այդ օրը կային 3 հղիներ, արդեն 7 ամսականի մեջ գտնվող հղիություն ունեցող կանայք, կային 2 լուրջ հաշմանդամություն ունեցող ծերեր, տղամարդ եւ կին,
նաև ավելի թեթև բժշկական խնդիրներ ունեցող։ Մի խոսքով այդ օրը ինչպես զարմանալի չէր, շատ տարբերվեց մնացած օրերից։ Սովորաբար կուտակվում էին 25-ից 40 հոգի ցուցակներից դուրս, իսկ այդ օրը մոտ 80-ից 100 հոգի, որոնց մեջ շատերը արդեն մահվան դեպքով ուզում էին գնալ Հայաստան, որոշներ ունեին մահամերձ բարեկամներ, որոշներ ունեին բժշկական խնդիրներ, որ Հայաստանում ստացիոնար բուժում էր պետք շարունակել, հա, քանի որ կորոնավիրուսի հետ մեկտեղ մնացած ոչ մի հիվանդությունները, այսպես ասած, չեն նահանջել, եւ մարդիկ կարիք ունեին իրենց նորմալ ստացիոնար բուժումը անցնելու։ Այդպես, բայց ոչ բոլորը իհարկե կարողանում են մեկնել այսպես ցուցակներից դուրս գալու դեպքում, եւ սա իսկապես ռիսկային է եւ անկանխատեսելի։ Կարող են չվերթի չներկայանալ 10 հոգի եւ կարող են բոլորը մեկ մարդու պես ներկայանալ, ինչպես եղավ մայիսի 31-ին։ Բոլորը եկել են եւ կային այս մեծ խմբի մարդիկ, ովքեր ունեին իսկապես խիստ անհրաժեշտություն շուտ մեկնելու, բայց կան նաեւ հումորային տարբերակներ։ Օրինակ, ես հիշում եմ ուղևոր, որ ասում էր, որ ինտերնետից պայմանագիրը լրանում է, եւ ես պիտի գնամ, որպեսզի կասեցնեմ, թե երկարացնեմ, չեմ հիշում, եւ կար մի տղամարդ, որն ասում էր, որ ինչ որ մարզից էր եւ ասում էր, գիլազներս հասել է, քաղող չկա, պիտի գնամ խաղեմ եւ այլն, այսինքն խնդիրները այսպես շատ տարբեր էին եւ տարբեր որակների։ Մարիամ, իսկ օթանավակայանում գտնվող քաղաքացիները արդյոք պահպանում են հակահամաճարակային կանոնները եւ արդյոք մինչեւ ինքնաթիռ բարձրանալը նրանք անցնում են բժշկական զննություն։ Օթանավակայան անմիջապես մտնելիս մեզ բոլորիս չափում են ջերմություն, եւ հետագայում արդեն բորտ նստելուց առավել ինչ որ ուրիշ պրոցեդուրաներ իրենք չեն անցնում, ինչքան գիտեմ անցնում են ինչ որ մի սարքի միջով, որը իբրև թե պետք է այդ պահին նախապես զգուշացնի, որ այս մարդու մոտ հնարավոր է լինի կորոնավիրուս, բայց փորձեց ու տալիս, որ նա դա չի արտականքում այսպես արագ, հա, այլ եղավ դեպք, որ ոստվակտում, երբ որ արդեն օթը նավը մեկնեց, դրանից հետո նոր տեղի աշխատակիցները ասացին, որ այսինչան, այսինչի մոտ հնարավոր է լինի կորոնավիրուս։ Իսկ ինչ վերաբերվում է պահելուն, ասեմ, որ չէ, դա ավելի շատ ձևական բնույթ է կրում, դիմակներ կան գրեթե բոլորի կամ շատերի մոտ, բայց սպես էլ է, այն որ չմոտենան ու չհարցնեն ինչի դիմակով չեք, եմ ձևական ծիչոր դրած, եւ անգամ ունենք շատ վիդեոներ ինտերնետում, տեսած կլինեք, որ ռուս լրագրողներից մեկն էր մոտեցել ապրիլի 27-28-ին այդ օրերին մեր քաղաքացիներին, ովքեր կուտակված էին իրար գլխի եւ այսպես բոլորը մեկ հեռախոսով շփվում էին դեսպանի հետ, այդ օրերին իրենք այսպես շոհետաքրքիր ձևով անթատ տեսակապի էին դուրս գալիս եւ նշում էին, որ օրական 3-ից 6 անգամ տեսակապ են ունենում նում դեսպանի հետ, եւ այսպես շատ կուտակված էին իրար գլխի, ու այդ ռուս լրագրողը մտածավ ու ասաց, որ հասկանում եք, որ այս շրջանում այսպիսի բաներ չի կարելի անել, ու իրենք այսպես հպարտորեն ասացին, որ հեռու գնացեք, մենք այստեղ մեր դեսպանի հետ ենք շփվում, մի խոսքով հիմնականում մենտալիտետը չի փոխվում, անկախ նրանից, որտեղ կգտնվեն հայերը, դրա համար դիմակ կրելու եւ մնացած այլ այս կանոնները պահելու հետ կապված կան խնդիրներ իրականում։ Իսկ կա տեղեկություն, ինչպիսին է իրավիճակը Բագրատաշենի անցակետում, որտեղ կուտակումներ էին ստեղծվել հայազգի Ռուսաստանի քաղաքացիների կողմից։ Այո, ես շնորհակալ եմ հարցի համար, որովհետև հիմնականում ենք խոսում ենք այն հայերի մասին, ովքեր ցանկություն են հայտնել վերադառնալու Հայաստան, բայց միշտ աչքաթող ենք անում այն հայերին, ովքեր որ ընդհակառակը ամիսներ շարունակ այս ընթացքում կազմակերպում են ինչ-որ ցույցեր, բողոք վիդեոներ են տեղադրում համացանցում և խնդրում են Ռուսաստանի նախագահին ինչ որ կերպ միջամտելու եւ իրենց Ռուսաստան վերադարձնելու։ Սրանք այն հայերն են, ովքեր ինչպես իմ գործընկերները տեղեկացնում են Ռուսաստանի Դաշնության դեսպանատանից Հայաստանում գտնվող, ինչպես տեղեկացնում են, որ սրանք այն հայերն են, ովքեր վերադարձել են Հայաստան դեռևս 2018 թվականի ըստ էության հեղափոխությունից հետո, եւ այս պայմանությամբ իրենք ցանկություն են հայտնում վերադառնալու Ռուսաստան, բայց մեկ պայմանով, որ իրենց անձնական մեքենայով պետք է հատեն սահմանը, առանց ըմբռնելու են խնդիրը, որ
Եթե Վրաստանը փակել է իր սահմանը եւ ցույց տալի առասարակ ոչ ոքի, այդտեղ չի կարող միջամտել ոչ Ռուսաստանի կառավարությունը, ոչ Հայաստանի կառավարությունը, որովհետեւ իրենք իրենց անձնական մեքենայով անցնեն ամբողջ վրացական այս ճանապարհով։ Մի խոսքով այդ խնդիրը Բագրատաշենի անցակետում եղավ, տեղադրվեցին վիդեոներ, որտեղ թե մեծերը, թե փոքրերը, այսպես ռուսերեն լեզվով ասում էին, որ մենք ուզում ենք գնանք մեր հայրենիք, մեր տունը, ես չեմ ուզում այստեղ մնամ, մի երեխա կարասում էր, ես չեմ ուզում այստեղ մնամ իմ բարեկամների տանը, ես ուզում եմ գնամ Ռուսաստան եւ իմ տանը։ Մի խոսքով, այսպեսի մի ինչ-որ հետաքրքիր վիճակ ստեղծվեց, երբ ամբողջ աշխարհը, կարելի ասել, հանգիստ նստած է տեղը, իսկ հայերը անպայման շտապեցին գալ Ռուսաստանում դամաձետը ոթոնովակայան տեղակեմ, նաև որ մեր մնացած բյուրկայերը իրենց մյուս պետություններում նույնպես ցանկություն են հայտնել վերադառնալու Հայաստան, եւ շատ երկրներից այսպես կոորդինացվել է եւ հայերի վերադարձն է եղել հայրենիք, եւ ըստ էության այսպես վարակի մաքսիմալ տարածումը երևի թե այս պատճառով եղավ, որը որովհետև Հայաստանը դա միակ պետություններից է, ով ունի այսպիսի մեծ սփյուրք եւ ուներ որոշում կայացրած, որ ընդունում է իր քաղաքացիներին, այդ թվում նաեւ օտար պետության քաղաքացիներին, ովքեր ունեն Հայաստանում ընտանիքի անդամներ, ովքեր հանդիսանում են Հայաստանի քաղաքացիներ, իհարկե ընտանիքի անդամներ ասելով նկատի ունենք միայն ծնողներին կամ երեխաներին։ Մարիամ, տեղյակ եմ նաեւ, որ որոշ հայ-ռուսական հասարակական նախաձեռնություններ կապված մեծ հայրենական պատերազմի հաղթանակի 75-ամյակի հետ հետաձգվել են։ Կարո՞ղ ես մի փոքր ներկայացնել դրանք։ Այո, ցավոք սրտի, պանդեմիան խանգարեց բազմաթիվ ծրագրեր, եւ անգամ այսինյան այս մեծ հաղթանակի շուքերթը հետաձգվեց, փառք Աստծուն այն արդեն հաստատվել է եւ տեղի կունենա ունիսի 24-ին, ինչ վերաբերվում է մնացած այլ միջոցառումներին, որոնք պլանավորել էին իրականացնել Հայաստանում այս տարի 75-ամյակի նվիրված ամբողջ աշխարհում հայտարարված էր ծառատունք, ակցիա ծառատունք ՍԱԴ պամիչի, եւ Հայաստանում այս աշխատանքները նույնպես կոորդինացնում էի ես, մենք ունենք արդեն աշխատանքի փոխադարձ աշխատանքային, այսպես ասած, համագործակցություն Երևանի քաղաքապետարանի, քաղաքապետի հետ, եւ ամեն բան պատրաստ էր, կարելի էր ասել, ուղղակի այս պանդեմիան խանգարեց, որպեսզի մենք անցկացնենք այդ միջազգային սատպամիտի ակցիան Երևանում, այդ թվում նաև Երևանից բացի պետք է անցկացնենք Գյումրիում եւ Վանաձորում, եւ այնպես ստացվեց, որ այս ակցիան մենք տեղափոխեցինք արդեն Աշուն, եւ հուսանք ամեն բան լավ կլինի եւ աշնանը այն կիրականացնենք, բայց այսպես փոքր խմբերով իհարկե ակցիան տեղի ունեցավ Հայաստանում, բայց ոչ միայն դա, ունենք նաև նմանատիպ այլ ծրագրեր միջազգային այս ակցիաների շրջանակներում 75-ամյակին նվիրված։ Մոտակա օրերս գիտենք, որ Ռուսաստանի դրոշի տոնն է, եւ մայիսի 12-ին նույնպես ունենք փոքրիկ ակցիա իրականացնելու, քանի դեռ Հայաստանում այս պանդեմիան գլուխ է բարձրացնում, ամեն բան մենք ավելի շատ մինի խմբերով ենք իրականացնելու, բայց որպեսզի հետ չմնանք ամբողջ աշխարհի ընթացքից, ամեն դեպքում անցկացնում ենք։ Ուզում եմ նաև նշել, որ հունիսի 22-ին նույնպես պիտի ունենանք, եթե դեռ ոչինչ չփոխվի, պիտի ունենանք սվիչա պամիցի ակցիան, որտեղ նաև սպասում եմ ձեր մեծ աջակցությանը։ Մեծ հաճույքով կաջակցենք այդ ակցիային եւ շնորհակալ ենք հետաքրքիր հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնենք, որ մեր հյուրներ Մոսկվա բնակ քաղաքագետ Մարիամ Հովսեփյանը։